Կանգնել է մայրը սեղանի առաջ։ Ինչ ծանրություն են ուսերը կրել, աշխարհի խղճի կերպարանքն առած, աշխարհի ազնիվ կոչին ընդառաջ կանգնել ուզում է ստորագրել։ Կանգնել է մենակ։ Ոչ, նրա կողքին ասես կենդանի, հարություն առած կանգնել են նրա զավակներն անգին, հառնել է նրանց հաղթական ոգին ու կանգնել մոր մոտ, սեղանի առաջ։ Կանգնել են ռազմի հին հանդերձանքով, աստիճաններով, տարիքով տարբեր, բայց սրտերը լի նույն երազանքով, կիսատ մնացած, բայց անմեռ կյանքով և սիրով, որով դեռ չէին հարբել։ Կանգնել են մոր մոտ ոչ իբրև ոգի, ոչ իբրև տեսիլ անդրշիրմական։ Միայն մայրը չէ զգում իր կողքին, տեսանելի են նրանք ամենքին, նրանք, որ ընկան և չկան, և կան։ Ու երբ որ մայրն է ստորագրում, իզուր չի թվում, թե նույն այդ կոչին իրենց անունն են նրա հետ գրում և որդիները։ Արյամբ են գրում, որ թափված արյունն իզուր չկորչի։